նախասեմ, որ տվյալ տեսանյութը մեզ համար ընդհանրապես ոչ մի հիմք չի, որովհետև տվյալ դեպքում մենք իրավական առումով աշխատում ենք Կարմիր Խաչի հետ։ Եվ ըստ էության մենք հենց այս պահին այդ բանակցությունների մեջ ենք, որ Կարմիր Խաչի ստանանք փաստացի տեղեկություններ Հակոբ Ինջուղուլյանի վերջնական որոշման վերաբերյալ։ Ինչ ունեմ եք օգտ Ադրբեջանի գործողություններին, ցավոք մեզ համար ընդհանրապես նորություն չի ադրբեջանական գործելավոճը մեծ հաշվով, թե ռազմագերիների հետ գործունեության ընթացքում, թե հակահայկական քարոշության ընդհանուր կոնտեքստի մեջ։ Բազմիցս անգամ դա կատարվել է, ցավոք մենք ինչպես բարձրաձայնել ենք եւ բարձրաձայնելու ենք համապատասխանին կերպով, որ Ադրբեջանը կատարում է նման խախտումներ, եւ մենք չենք զարմանում մեծ հաշվով, որովհետեւ նրանք ինչպես սեփական զինվորներին են վերաբերվում, ըստ էության բարձրաձայնապես արժեք չունեցող մարդիկ են իրենց համար, նույնը վերաբերվում են նաեւ ռազմագերիների հետ։ Այս անգամ եւս, եթե վերջնական մենք ստացանք Կարմիր Խաչից նման փաստեր որոշման վերաբերյալ, նույն կերպ արձագանքելու ենք իրենց գործելավոճի, իրենց մշտական, գրեթե մշտական դարձած մարտավարության վերաբերյալ։ Կասկածից դուրս է, որ ինչ որ են նկատում որոշակի գործողություններ իրականացվել են, դա փաստում է ոչ միայն իր խոսելու ձև հայտնած որոշակի ապատեղեկատվությունը, այլ նաև ունի, այսպես ասած, մեր դառնությունը ունի փորձ։ Ըստ էության մենք Ադրբեջանի գործելավոճը այս առումով շատ լավ գիտենք, եւ առաջի դեպքը չի, որ դա փորձում են իրականացնել։ Մենք կարծում ենք երկու ուղղությամբ էլ աշխատում են, ուղղակի ըստ էության մենք այս հաշվով կուզենայինք շատ մի լուրջ կոչ անել, քանի որ մամուլի համար հատկապես եւ գործից տեղյակ մարդկանց համար մասնավորապես ըստ էության այս ամենը նորություն չէ, կհորդորենք շատ չտարածել մասնավորապես ուղիղ տեսանյութը եւ շատ չփորձել այս առումով ինչ-որ նոր բաներ գտնել, որտեղ այստեղ նոր բան ընդհանրապես չկա։